Հիշում, բայց ազատություն ռադիոկայանի կիրակնորյա թողարկման ընթացքում, երբ հրավիրված էր Արսեն Թորոսյանը, նա անում է հետևյալ արտահայտությունը. Մեր նման երկրները, պետք է մասնակցենք կլինիկական փորձարկումներին, այդ մեր նման երկրները, այդ ո՞ր երկրներն են։ Մենք այդ ի՞նչ կարգի երկիր ենք, որ մեր նման երկրները, դա անելու արտահայտություն է։ Ինչու օրինակ Գերմանիան չպետք է մասնակցի այդ կլինիկական փորձարկումների փուլին, մեր նման երկրները պիտի փորձարկումներին մասնակցեն։ Հետևաբար, եւ հաջորդը, տարիքային խմբի հարցը, տեսեք, երբ որ դուք ուսումնասիրում եք Գարդասիով 4 պատվաստանի ներդրիչ թերթիկը, այնտեղ գրված է, որ կատարվել են հետազոտություններ մինչև 45 տարեկան, բայց ընդգրկվել են մինչև 26 տարեկան անձին։ Այդ դա նշանակում է, որ այնտեղ ինչ-որ խնդիրներ կան։ Հետևաբար, արդյոք դա իմ անձնական կարծիքն է, արդյոք չի կատարվում հետազոտություն այդ նախարարի նշած կլինիկական փորձարկման փուլը 27-ից 45 տարեկան անձանց։ Սա է, որ պետք է մեր ազգային անվտանգության հարցն է եւ պետք է պարզաբանվի։ Դուք հաշվի առեք, որ 14-ից 45 տարեկան դա վերարտադրողական տարիքն է, դա ռեպրոդուկտիվ տարիքն է, այն տարիքն է, երբ մարդիկ կարողանում են ունենալ երեխաներ։ Ես չեմ ուզում, նորից եմ ասում, խորանալ բժշկական ասպարեզում, բայց այդպիսի արտահայտություններ, այդպիսի հայտարարություններ պաշտոնատար անձանց կողմից իրենք պետք է լուրջ քննարկման առարկա դառնան։ Եվ բացի այդ, մի բան էլ ավելացնում եմ, ասենք ձեր հաջորդ հարցերին։ Առողջապահության նախարարությունը նշում է, որ Գարդասիլ 4-ի, Գարդասիլի եւ Գարդասիլ 9-ը արդյունավետությունը համանման է, հա, նույն արդյունավետությունը։ Բա անվտանգության մասին ինչու չեք խոսում։ Բա լավ, Գարդասիլ 9-ը հետազոտեցին, ասի մինչեւ 45 տարեկան արել։ Այդ Գարդասիլ 4-ի եթե անվտանգեր, ինչու չեն ասում մինչեւ 45 տարեկան արել։ Այստեղ է, որ լուրջ ապատեղեկատվությունը եւ ամենակարևորը, դուք պատկերացեք մի բժիշկ ինստրուկցիայից դուրս դեղը նշանակի, չգիտեք, գիտեք ինչ օրը կգցեն այդ բժշկին։ Բա դու ազգային ծրագիր ես, դու ամբողջ հանրապետությունով ես ծրագիրն անում ես ինստրուկցիայից դուրս, FDA-ի խորհուրդներից դուրս, դու այդ ի՞նչ ռիսկով ես գնում անում դա։ Այդ ինչը, ինչի հիման վրա ես դու անում ու մի հատ էլ դակլատ տալիս, ու՞մ ես դակլատ տալիս։ Հասկանալի է, դա ազգային անվտանգության հարց է։ Ուրեմն Սիմոնյան հրապարակուրատոր, դուք վիճակագրություն եք ներկայացրել պարոն Այվազյանն Արգանդի պարոնոցի փաստի հետ կապված։ Ուզում եմ հասկանալ, ի՞նչ կապ ունի դա Գարդասիլ պատվաստանյութի հետ, որտեղից է այդ վիճակագրությունը, և այնտեղ նաև նշել էիք, որ կոռուպցիոն ռիսկեր կարող են լինել, ինչու ազգային անվտանգության ծառայություն ներկայացրած հանցագործության հաղորդման մեջ չկա այդ մասը։ Կա, դա էլ ենք նշել, ուրեմն ի՞նչ կապ ունի։ Ես սկզբում ասացի, որ շատ երկրներ Արգանդի պարանոցի քաղցկեղի տոկոսը նվազեցրել են սկրինինգային ծրագրերի միջոցով։ Հիմա մեզ մոտ 2003 թվականին նախ ռազմավարություն ընդունվեց, որով նախատեսված էր, որ սկրինինգի միջոց, այսինքն ճիշտ նախատեսված էր, որ 30%-ով մինչև 15 թվականը պետք է իջեցվի Արգանդի պարանոցի քաղցկեղը, առնվազն 30%-ով։ Հետևաբար, ուրեմն ծախսվել են միջոցներ այդ ռազմավարությունը իրականացնելու համար։ Եթե ծախսվել են միջոցներ, բայց մենք տեսնում ենք, որ ուրեմն 2004-ից մինչև 2015 թվական 30%-ով աճ է եղել դեպքերի։ Այսինքն առաջնային կանխարգելում, որ ասում են, որ սկրինինգայինն է, դա ձախողվել է, չի կատարվել։ Իսկ միգուցե նախարարության տվյալներն են։ Այո, նախարարության, իսկ իմ մոտ որպես ծնող հարց է առաջանում, իսկ միգուցե չի կատարվել, որպեսզի հետո հիմնավորեն, որ Գարդասիլի անհրաժեշտություն կա, եւ չգինեմ, ես իմ համար որպես ծնող հարց է առաջանում։ Եվ Խաչատրյանը որ նշեց Արսեն Թորոսյանի հայտարարության մասին, որ պետք է կլինիկական փորձարկումներ, ես հիշեցնեմ, որ ԳԱՎ-ի հիմնադրամը, որ մեզ նվերը էր տվել, նա այս նվերը տալիս է իրենց կողմից որակված երրորդ երկրներին, այ մեզ երրորդ երկրի տեղ են դրել և մեզ համար են տալիս։